Մանկական արվեստի փոքրիկ գլուխգործոցներ բարեգործական փառատոնը աշխարհի ժողովրդների խաղերն ու խաղալիքները թեմայով Մոսկվայի հաղթանակի զբոսայգում հավաքել էր բազմաթիվ այցելուների։ Մանկության աշխարհն ու մանկական արվեստը նկարի, երգի, պարի ու խաղալիքի տեսքով միավորել էր 30 ազգերի ներկայացուցիչներին Ռուսաստանի տարբեր քաղաքներից։ Փառատոնը կազմակերպել էր Մոսկվայի քաղաքապետարանի աստրոմշակույթի տան հիվանդ ու որբ երեխաների օգնության ձեռք բարեգործական հիմնադրամի և Ռուսաստանում հայերի միության համատեղ ջանքերով։ Փառատոնին մասնակցում էին 1-9 տարեկան 1700 երեխա, այդ թվում երեխաներ մանկատներից, ուղիշ դպրոցներից և այլ սոցիալական մասնագիտացված հաստատություններից։ Հիմնական նպատակն ըստ կազմակերպիչների երեխաների ստեղծագործությունների միջոցով բացահայտել աշխարհի ժողովրդների ավանդույթների, մշակույթի ու սովորույթների բազմազանությունն ու միասնականությունը։ Армянская диаспора сегодня в России, вот она является организатором вот такого культурного форума детского. И это очень здорово, потому что мы живем в одной стране. Мы выросли в той среде, когда нужно уважать традиции, религию других народов. Тогда у нас не будет никаких распрей, никакой розни, никаких недоброжелательных отношений. Ողջ զբոսայգին վերածվել էր մի մեծ խաղահրապարակի ու համերգային բացօթյա դահլիճի։ Բազմազգ երկրի երեխաները ներկայացնում են իրենց ազգային երգը, պարը, խաղն ու խաղալիքը։ Բազմաթիվ նվերներ, մրցանակներ, համընդհանուր տոն և ուրախություն։ Փառատոնի համերգային մասում հանդես եկան մանկական ստեղծագործական խմբերի պատանի արտիստները։ Ռուսաստանում հայերի միությունը ներկայացրեց Հայաստանի գույները պարային համույթը հայկական ժողովրդական ու ազգագրական պարով։ Բեմում մեկը մյուսին հաջորդում էին ազգային համույթների պարերն ու երգը, մեկ այլ հարթակում բացօթյա նվագում էր նվագախումբը, իսկ տաղավարներում անց էր կացվում ազգային խաղալիքների պատրաստման վարպետության դաս, ու այս ամենը երեխաների ձեռքերով ու նրանց համար։ Փառատոնի շրջանակներում ներկայացված էր շուրջ 1500 մանկական նկար, ամեն մեկը յուրովի գունեղ, պայծառ ու լուսավոր և ամենակարևորը ազգային մոտիվներով ներկայացված հայկական, ռուսական և աշխարհի ժողովրդների տիկնիկներն ու խաղալիքները նայում մեին հանդիսատեսին մանկական նկարներից, հիշեցնելով, որ մենք բոլորս տարբեր ենք, սակայն միանման ենք սիրում մեր երկիրն ու հայրենիքը այս բազմամշակույթ աշխարհում։ У нас порядка 1500 работ, присланных и также из 30 стран мира. То есть каждый ребенок нарисовал свою национальную игрушку и выслал нам по почте. И все наши участники получают подарки, дипломы. То есть у нас все победители. Սուսաննա Հովանեսյան, Արթուր Հախինյան, Մոսկվա, Էպիկենտրոն։